Քանի որ այս տվյալ դեպքի համար չեմ ուզում live stream մտնեմ, սա ուղղակի որպես տվյալ ձայնագրենք, հեսա upload կանեմ YouTube, թե լավ, որն է վերջնական արդյունքը։ Վերջնական արդյունք, խնդրեմ, coin-ներ կան, որոնք աշխատում են եւ մոտենում են իրենց տրամաբանական ավարտին։ Սա նույն ֆոնդի account-ն է, երևի թվերից արդեն կֆիքսեք, կարող եք համեմատեք երեկվա դատայի հետ, որ տրամադրել եմ, կարամ սրանից հետո սենց սխմեմ, տեսնեք, որ winnersclubarmenia.gmail-ի կամ սենց մի վայրկյան, բայց խի unverified, հա, երևի sub account-ը դրա համար։ Սենց սխմեմ, նայեք սրանից հետո user ID-ն, ֆիքսեք այս user ID-ն, ստեղ է ձեր փողը trade լինում, եւ սա տրամաբանական ավարտն է ցանկացած coin-ի պլյուսը, այսինքն coin-ը trade է անում, նայեք ինչքան ժամանակ է trade արել, գրաֆիկայի վրա նայեք, ովքեր հասկանում են, ինչ խտությամբ է trade արել, եւ արդյունքում սենց trade արել, բերել է այստեղ մենակ այսօր, հա, հավաքել է պոզիցիան, ու բերել է այստեղ տակից արդեն մեծ պոզիցիա է հավաքել, տակից դուրս է եկել, coin-ը փակել է, դրանից հետո էլ դրել է, այսինքն եկել է վերջնական փակելու, ու բոտը ինքը լրիվ, այսինքն ես իրան պետք էլ չի ձեռք տամ, բոտը կփակի իրան, բայց կարամ ես էլ, հա, հենց հիմա մի վայրկյան, այս սրանք փակենք, ստեից բացենք իրա պանելը, չէ, չէ, սի չի, 9612, դե 8 4-ի պտի լինի, հեսա այս ուղղակի անունը չեմ փոխել, մի վայրկյան կներեք, այս 9450 նախնական բալանսովն է, տալիս ենք stop bot, որպեսի բոտը գործարք չանի, հետո գալիս ենք ստեղից լիմիտը cancel ենք տալի, գործարքները ամբողջությամբ փակում ենք, հա, բայց քանի որ մենք ձեռքով արեցինք, նաև պետքա ձեռքով էլ բոտի վրա իրան ճանաչել տանք, որ վերջ էլ ադայի վրա գործ չունի անելու։ Դրա համար նախ ինչա պետք, գնում ենք արդեն բացում ենք կոդը, բայց ինքը ամբողջությամբ ավտոմատ կաներ, պրոստը այն հարցին, որ բայց պոզիցիայի մեջի մինուսը ինչ է ալնում, ես էլ չեմ բացատրելու, որովհետև դա, հա, չէ, էս չի։ Այստեղ պետքա լինի գրած ֆոնդ։ Ուրա, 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 հեսա ֆոնդը։ Այստեղ կան սենց coin-ներ, end ստատուսով, այսինքն իրան ստատուս ենք տալի, որ տանի փակի, եւ ադան, հեսա խնդրեմ, դրանցից մեկն էր։ Մոտեցել էր իրա, այսպես ասած, տրամաբանական ավարտին։ Երբ որ ինքը ավտոմատ փակեր, ինքը այս լիստից կջնջեր, բայց քանի որ ավտոմատ չի փակել, ես պետքա ջնջեմ։ Չէ, այստեղից, այստեղից, այստեղ ջնջում ենք, վերջ ֆայլը ճիշտ է, նաև ստեղից ենք ջնջում, հա, էլի ա coin փակվել փաստորեն, ստեղ մի հատն էլ ավտոմատ փակվել ա կարծեմ, հա, մեկ, մի վայրկյան, 1, 2, 3, չէ, չի փակվել, 4 հատ ստեղ ա, 5 հատ ստեղ, և ադան ամբողջությամբ ջնջում ենք ստեղից էլ, որ ինքը էլ փակելու այլ չանի, այլ սովորական, գնում ենք, նայում ենք նախնական ադան որ կողմն ա մեծ բացվել, այս ադան բացվել է որպես շորթը մեծ կողմ։ Հիմա հետ ենք գալիս, Դե թե ինչքան մարժերով բան մանր թվաբանական հարցերի չեմ պատասխանում, որովհետև իմ խնդիրը ցույց տալն է, որ ձեր գումարը ապահով աշխատում է, այլ ոչ թե սենց ինձ հարց տալով փորձեք սովորել ստրատեգիան, որը բավականին բարդ է։ Ստեղ կբացենք 16 մարժայի և կտանք, որ short-ը մեզ կողմը լինի։ Խնդրեմ, ADA-ն նորից բացեցինք, ADA-ն փակվավ լրիվ, 0-ից բացեցինք, եթե ես ուզեմ account-ը տանեմ փակելու, սաղ coin-ներին կտամ այդ փակվող ստատուսը և կտանենք, կփակենք։ Հիմա հետ ենք գնում ու էլի միացնում ենք պրոստը բոտը, սկսում է աշխատել։ Նրանց ստուգում ենք, ստարտը նորմալ գնաց։ Հա, վերջ։ Այսքանը։